Բարև ձեզ սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Ամեկ+-ի Postscriptum հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է քաղաքագետ Ռիչարդ Կիրակոսյանը, շնորհակալություն, որ այսօր եկել եք։ Ես ուզում եմ սկսել համանախագահների վերջին այցից, նրանք եկել են ուրեմն տարածաշրջան եւ վերջում այսօր հանդես եկան հայտարարությամբ, ըստ որի կողմերը մասնավորապես խոստացել են զուսպ մնալ ուրեմն շփման գծում մասնավորապես Սոչիի օլիմպիական խաղերի լույսի ներքո։ Ինչ կապ ունեն օլիմպիական խաղերը այդ ամենի հետ։ Well, clearly that խմբի այս հայտարարության այս հատվածը գալիս է մի խմբի ռուսական կողմից, սակայն միևնույն ժամանակ պետք է հաշվի առնել նաև, որ Սոչի օլիմպիական խաղերը լուրջ ուրեմն պետք է լուրջ հաշվի նստել նաև Սոչի օլիմպիական խաղերի հետ այս հարցում։ In other words, what we see Լինեն դրանք ամերիկյան ռազմանավերը սև ծովում, թե այլ ուրեմն անվտանգության երաշխավորություններ, միանշանակ պետք է հաշվի առնել, որ Սոչի օլիմպիական խաղերի անվտանգությունը մի տեստ է պուտինյան ադմինիստրացիայի համար եւ պուտինյան նախագահության համար։ Բայց սա միաժամանակ նաև ռուսական պրեստիժի շատ ուրեմն թանկարժեք ցուցադրություն է։ Եվ դուք կարծում եք, որ Ադրբեջանը կհարգի այդ ամբողջ այդ իրավիճակը եւ ոչ մի իրավիճակ չի ստեղծի սահմանին։ Well, unfortunately, Ինչպես մենք վերջերս տեսանք, Ադրբեջանը ոչ մի ուրեմն երկմտանք չունի Միսկի խմբի խաղաղագործընթացը խաթարելու առումով, but Azerbaijan's attacks. մեծ առումով Ադրբեջանի հարձակումները եւ սպառնալիքները ուղղված են ինչպես Հայաստանին, այնպես էլ Միսկի խմբին, եւ այս առումով ես կարծում եմ, որ Ադրբեջանը ուղղակի ռիսկ չի անի դեմ գնալ այս առումով Միսկի խմբին եւ ռուսական ուրեմն կարծիքին։ Ամերիկացի համանախագահ Որլիկը, կարծես թե ակնարկել է, որ հնարավոր է փետրվարին նախագահական, այսինքն բարձրագույն մակարդակով հանդիպում այդ կրակոցներից հետո եւ զոհերից հետո դա հնարավոր է։ Yes, in fact. Այո, համաձայն շատ աղբյուրների Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահների հանդիպումը կարող է տեղի ունենալ այս ամսին եւ շատ լավ է, որ Հայաստանի արտաքին գործերի նախարարը մեկնեց Փարիզ, դա խոսեց այն մասին, որ Հայաստանի ուրեմն բարոյական վիճակը ավելի բարձր է, քան Ադրբեջանինը։ Իդեպ որոշ քաղաքագետներ ասացին, որ պետք է օգտագործել այդ կրակոցները եւ դիվանագիտական դեմարշ իրականացնել եւ չգնալ Փարիզ։ I disagree. Ես համաձայն չեմ այս նկատառման հետ մի քանի պատճառներով։ Առաջինն այն է, որ եթե Հայաստանը չափազանց ուժեղ արձագանք ցուցաբերեր այս իրավիճակին եւ բոյկոտեր Փարիզյան հանդիպումը, ապա դա կլիներ այն, ինչ Ադրբեջանը ցանկանում է։ John wanted. In other words, Armenia. Այլ կերպ ասած Հայաստանը միշտ եւ ամենուրեք պատրաստ է եղել եւ հանձնառու է եղել դիվանագիտական գործընթացին եւ Ադրբեջանն է եղել միակ սպառնալիքը դիվանագիտական գործընթացին եւ շարունակում է մնալ այն միակ վտանգը եւ սպառնալիքը խաղաղության գործընթացի առումով։ The real threat to regional stability. But at the same time, Բայց ինչպես միջազգային հանրությունը, այնպես էլ Միսկի խումբը պետք է ավելի կոշտ դիրք գրավեն Ադրբեջանի կողմից ռազմական ուժի գործադրման դեմ։ military attacks. There should be a Ադրբեջանը պետք է գին վճարի այն համար, որ ընդհանրապես չի մտածում հետևանքների մասին։ Իմիջայլոց ոչ Մինսկի խմբի համանախագահները, ոչ էլ այլ կառույցներ չեն ասում, որ Ադրբեջանն է խախտում հրադադարը, նրանք ասում են, որ նրանք deeply concerned, այսինքն շատ մտահոգված են, որ այդպիսի բան է տեղի ունենում, բայց չեն ասում ով է անում։ It's actually worse than that. Իրավիճակը շատ ավելի վատ է, քան դա, որովհետև մենք տեսնում ենք, որ օգտագործվում են բալանսավորված եւ շատ դեպքերում ուրեմն իրականությանը չհամապատասխանող նմանություններ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, այլ ինչ պետք է միջազգային հանրությունը ավելի կոշտ եւ ավելի հանգամանորեն մեղադրանքներ ներկայացնել Ադրբեջանին այս առումով։ In other words, Եվ շատ դեպքերում դիվանագիտության մեջ պետք չէ բալանսավորված խոսել եւ պետք չէ նույնացնել կողմերին, այլ պետք է ավելի կոնկրետ դիրքորոշում արտահայտել։ Պրահայում նախագահ Սարգսյանը ասել է մոտավորապես հետևյալը, որ մենք չենք ուզում, որ աշխարհում լինեն բաժանարար գծեր, մենք ուզում ենք, որ Ռուսաստանը եւ Արևմուտքը համագործակցեն, այսինքն կամ գնաց չլինենք կամ կամի ընտրության առաջ։ Դա իդեալիզմ է, դա ինչ որ գերագնահատում է իրավիճակի։ well, I'm going to be honest. Ես անկեղծ պետք է լինեմ եւ ասեմ, որ ես ավելի շատ շփոթմունքի մեջ ընկա եւ կարդացի Հայաստանի նախագահի վերջին հայտարարություններն ու հարցազրույցները Պրահայում։
In fact, what we saw was Մենք տեսանք, թե ինչպես Հայաստանի նախագահը պաշտպանողական դիրքեր ընդունել եւ փորձում էր պաշտպանել իր իսկ որոշումը մաքսային միության մտնելու հետ կապված եւ լրիվ ուրեմն անկախ իրավիճակից սկսեց հարձակվել ՆԱՏՕ-ի վրա։ in other words, the Armenian president Այսպես ասած Հայաստանի նախագահը պարտավորություն է ստանձնել եւ այդ պարտավորությունը ունի խոսել սեփական ժողովրդի հետ եւ հասարակայնորեն արտահայտվել, այլ ոչ թե օգտագործել արտասահմանյան հարթակները ժամանակ առ ժամանակ։ from time to time. Պուտինը Բրյուսելում հայտարարել է, որ ԵՄ-ի եւ ուրեմն մաքսային միության միջև հնարավոր է ստորագրել ազատ առևտրի պայմանագիր եւ ընդհանրապես ռուսական քաղաքագետները խոսում են, որ միասնական տարածք են ստեղծելու Ամստերդամից մինչև Վլադիվոստոկ հնարավոր է բան է թե։ Well, this is actually Սա ավելի շատ նմանում է քաղաքական թատրոնի փորձերի եւ եթե մենք հաշվի առնենք նաեւ այն հանգամանքը, որ Պուտինի հանդիպումները եվրոպական պաշտոնյաների հետ մեծ չափով կրճատվեցին եւ փոքրացան, ապա սա կարելի է դիտարկել որպես Ռուսաստանի կողմից ինչ որ դիրքի ստանձնում եւ ավելի շատ հարգանքի պահանջ եվրոպացիների կողմից։ Հետևաբար բաժանարար գծերը, որոնց մասին նախագահ Սարգսյանը ասում էր, դրանք պահպանվում են։ well, what we see here is Մենք այս հարցում տեսնում ենք, որ Ռուսաստանը մաքսային միությունում պահանջում է վետոյի եւ յուրաքանչյուր հարցը որոշելու իրավունք, ինչը ինքնին հանդիսանում է վիրավորանք ոչ միայն Հայաստանի ինքնիշխանությանը, այլ նաեւ Բելարուսի եւ Ղազախստանի ինքնիշխանություններին, որոնք այժմ մաքսային միության մեջ են։ as existing members of the customs union. But at the same Բայց time, միաժամանակ պետք է ասել, որ սա վերաբերում է ոչ թե Հայաստանին, այլ Ուկրաինային։ and it remains to be Եվ seen մենք where պետք է դեռ տեսնենք, թե արևմուտքի կողմից որը կլինի այն բաժանարար գիծը, որը կգծվի։ Ես բնականաբար հաջորդ հարցը ուզում եմ հենց Ուկրաինայի մասին հարցնեի։ Դա կրվախնձոր է արևմուտքի եւ Ռուսաստանի միջև, թե այնտեղ ժողովուրդը իսկապես դուրս է եկել փողոց լեգիտիմության, ժողովրդավարության եւ բոլոր լավ բաների համար պայքարելու։ it's actually meant Իրականում այնտեղ շատ բաներ կան եւ մենք տեսնում ենք, որ Ուկրաինան մարտադաշտ է դարձել Ռուսաստանի համար պաշտպանողական դիրք գրավելով եւ պաշտպանելու համար իր այսպես ասած մոտակա արտասահմանը։ but at the same time Բայց մենք տեսնում ենք նաեւ, որ Ուկրաինայում ինքնին գոյություն ունի իրական եւ անկեղծ մոբիլիզացիա ընդդեմ ռուսական ճնշումների եւ դեռևս շատ վաղ է ասել, թե ինչ տեղի կունենա։ predict what will happen. But it may be Բայց հնարավոր է, որ արդեն այդ վերջին սահմանը անցած լինի եւ այլևս հնարավոր չլինի վերադառնալ նախկին վիճակին եւ ուրեմն Ուկրաինայի կառավարությունը ստիպված լինի ընդունել փոփոխությունները։ Հայաստանում դուք հավանաբար շատ կարդացած կլինեք, որ մեր քաղաքագետները, գործիչները ասում են, որ Ուկրաինայում որոշվում է նաև մեր ճակատագիրը։ Եթե այնտեղ Ռուսաստանը չհաջողի, ապա չի հաջողի այդ ամբողջ պրոյեկտը եվրասիական եւ հետեւաբար մենք էլ մի քիչ ավելի ազատ կշնչենք։ Համաձայն եք թե ոչ։ well, it's an interesting Սա հետաքրքիր հարց է, որովհետեւ այո, Ուկրաինան Պուտինի համար փորձություն է։ but at the same time Բայց միաժամանակ Հայաստանը եւ Ուկրաինան շատ ավելի տարբեր են, քան նման։ but I would also argue Բայց ես նույնիսկ ասեի, որ սոցիալ-տնտեսական վատ վիճակը եւ դժգոհությունները Հայաստանում շատ ավելի բարձր են, քան Ուկրաինայում։ and it's actually Եվ սա շատ ավելի վտանգավոր է Հայաստանի ներկայիս իշխանությունների համար անտեսել դժգոհությունները, որոնք կան Հայաստանի հասարակության եւ հայ ժողովրդի մեջ։ Այսինքն դուք տեսնում եք այդ հնարավորություն, որ այդ ֆրուստրացիան երկարատև բողոքի ցույցերի կվերածվի Հայաստանում։ in one important Ինչ որ առումով այո, եւ ինչպես Ուկրաինայում դա կարող է ինքնաբուխ լինել առանց որևէ քաղաքական ուրեմն առաջնորդության, which is actually more dangerous ինչը իրականում շատ ավելի վտանգավոր է։ and not enough is being Եվ բավարար չափով գործողություններ չեն կատարվում Հայաստանում իրական եւ վտանգավոր այդ միտումները կանխելու առումով, ինչպիսինք են օրինակ հարստության անհամաչափ բաշխումը։ Քաղաքական ուժերը կարծես թե շարունակում են պտտվել առաջին, երկրորդ եւ երրորդ նախագահի շուրջ։ Մենք կարող ենք ասել, որ Քոչարյանի որոշակի ակտիվությունը նշանակում է, որ նա նույնպես ուզում է մասնակցել այդ գործընթացներին։ Եվ եթե այո, ապա անձամբ ինքը թե ինչ որ պրոքսիների միջոցով։ well we see Երկու կարևոր միտում ենք մենք այստեղ տեսնում, որոնք կարևոր են եւ հետաքրքիր։ the first Առաջինը այն է, որ կարևոր է հարգել նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանին որպես նախկին նախագահ։
But as a Բայց որպես նախկին նախագահ, ինչը նրան չի դարձնում որպես ներկայիս կամ ապագա քաղաքական գործիչ։ in other words, Այլ կերպ ասած, շատ երկար ժամանակ է, ինչ Հայաստանի քաղաքականությունը վերաբերել է միայն 3 մարդու՝ առաջին, նախկին եւ ներկայիս նախագահներին։ this is both a Սա criticism Հայաստանի քաղաքական իրականությունն է եւ քննադատությունը մենք ավելի շատ կարիք ունենք վեճերի քաղաքականությունների մասին, այլ ոչ անձերի։ I would also argue Ես նույնիսկ կասեի, որ ներկայիս քաղաքական գործիչներից շատերի ժամանակն արդեն անցել է։ including the Նույնիսկ ներկայիս նախագահի, ով մոհիկաններից վերջինն է, վերջինը Հայաստանում արկա յուրահատուկ քաղաքական էլիտայի։ in other words, we see a political transition already beginning, Մենք այլ կերպ ասած մենք տեսնում ենք, որ արդեն իսկ քաղաքական փոփոխությունների շրջանը սկսվել է։ both in terms of the government camp as well as the opposition. Եվ խոսքը այստեղ վերաբերում է ինչպես իշխանությանը, այնպես էլ ընդդիմությանը։ Ասում եք, որ մեր քաղաքական գործիչներից շատերը հնացած են, իսկ մեթոդները հնացած չեն, այ ես վաղուց լուսաբանում եմ Հայաստանի քաղաքական կյանքը եւ պետք է ձեզ ասեմ, մոտավորապես 92 թվականից ի վեր անդիմությունը հիմնական գործը որ անում է, նա պահանջում է նախագահի, այն ժամանակ առաջին նախագահի հրաժարականը։ Արդեն անցել է 24 տարի, հա, նու 20 տարի ենթադրենք։ Այդ 20 տարվա ընթացքում անհապաղ հրաժարականը, օր առաջ հրաժարական։ Եվ դա արդյոք հենց քաղաքական օրակարգ է, որ առաջարկվում է։ Well, we have two. Մենք այստեղ ունենք երկու հետաքրքիր դիտարկում։ Առաջինը Հայաստանում քաղաքական մշակույթի պրիմիտիվ վիճակն է։ The second is the Երկրորդը այն միտումն է, որի մասին դուք ասացիք, հնացած եւ այլևս չգործող մարտավարությունը, որը այլևս օգուտ չի բերում։ in other words, what we see Մենք տեսնում ենք սիրողական քաղաքականություն, չենք տեսնում որևէ պրոֆեսիոնալ քաղաքական քարոզարշավ, որում խոսքը գնար քաղաքականությունների մասին, այլ տեսնում ենք հոբի։ but the people who saw personality. Եվ սրանից լուժում են միայն Հայաստանի բնակչությունը, ովքեր հոգնել են այս հին քաղաքականություններից եւ հին դեմքերից։ There's also Եվ tremendous Հայաստանի քաղաքականության մեջ կա մի հսկայական դաշտ նոր դեմքերի, նոր ուժերի ի հայտ գալու համար, որոնք կլինեն ավելի երիտասարդ եւ եռանդուն։ Դուք տեսնում եք այդ դաշտում 1-2 գոնե հոգու կամ 1-2, չգիտեմ, կուսակցություն, որը արդեն այդ նոր ժամանակակից մեթոդներով է աշխատում։ yes, but not political parties. Այո, բայց այդ դեմքերին ես տեսնում եմ ոչ թե քաղաքական կուսակցությունների, այլ եւ քաղաքական շարժումների մեջ, այլ տեսնում եմ դրանց որպես անհատ մարդիկ, որոնք ոչ մի տեղից ի հայտ են եկել եւ իրենց հետևից տանում են մարդկանց եւ այս առումով մենք կտեսնենք, որ Հայաստանի քաղաքական ավանդական քաղաքական համակարգը կփոխվի եւ կփոխարինվի նորով այս առումով։ And what's different now is the Եվ շատ կարևոր է նշել, որ Հայաստանում ամենաակտուալ եւ ամենաարդիական ուղերձը, որը կա, այլևս ազգայնականությունը չէ, այլ փոփոխություններն են։ Այդ օպտիմիստական ուրեմն պնդումով թույլ տվեք ավարտել, շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Սիրելի բարեկամներ, իմ զրուցակիցներ քաղաքագետ Ռիչարդ Կիրակոսյանը, մենք կհանդիպենք վաղ աստես։